Етерум CBC FM-ын орчунай тоаргумна хусапомоты нигер жамалы. Հիդրալիևը ամենին չարես, որպեսի Բայկալամորյան մայրողու նախագիծը կայանա։ Այս մասին հայտարել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտին, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի և Բամի վետերան շինարարների հետ համատեղ հանդիպանը։ Հիդրալիևը հսկայական դեր է խաղացել Բամի պատմության մեջ։ Նա վերահսկում էր շինարարությունը և արեց հնարավոր ամեն ինչ, որպեսի այս ամենաբարդ նախագիծը իրագործվի։ Այս գործում նրան օգնեցին հսկայական գիտալիքները և մարդկանց նկատմամբ հարգալից վերաբերմունքը։ Նա ինքներ մեկնում Բամի օբյեկտներ, զրուցում շինարարությունը Արնարիև նակեշների հետ, ասել է Պուտինը։ Ռուսաստանի ղեկավարը նաև ընդգծել է հյուսիս հարավ տրանսպորտային միջանցքի կարևոր դերը Ռուսաստանի և Ադրբեջանի միջև երկկողմ հարաբերությունների զարգացման գործում։ Հյուսիս հարավը պետք է դառնա լայն միջազգային համագործակցության օրինակ։ Հիդրալիևի գործոնը միշտ էլ կարևոր դեր է խաղացել և կխաղա Ռուսաստանի և Ադրբեջանի միջպետական հարաբերություններում։ Այս մասին հայտարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ Մոսկվայում Բայկալ-Ամուր երկաթուղային մայրուղու Բամի 51-ի կապակցությամբ երկաթուղային ոլորտի վետերանների և աշխատողների հետ համատեղ հանդիպանը։ Մենք լավ գիտենք, որ 2000-ականների սկզբին մեր երկրների միջև բարեկամական բարեդրացիական հարաբերությունների հիմքը դրել են հենց Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինն ու Հեյդար Ալիևիչ Ալիևը։ 2001 թվականին Վլադիմիր Պուտին այցելեց Ադրբեջան և դա սկիզբն էր այդ երկար ճանապարհի, որը մենք միասին անցնում ենք, ասել է Իլհամ Ալիևը։ Ադրբեջանն ու Հայաստանը աշխատում են խաղաղության պայմանագրի վրա, սակայն դեռևս կան չհամաձայնեցված կետեր։ Այս մասին առաջին ալիքի եթերում հայտարել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղարը միաժամանակ ընդգծել է, որ երկու երկրների ղեկավարները շարունակում են սահմանների սահմանազատման բանակցությունները և հարցերի մի մասն արդեն համաձայնեցված է։ Պեսկովը նաև անդրադարձել է Ադրբեջանի Ղարաբաղի մարզից ռուսաստանցի խաղապահների դուրսբերման հարցին։ Խաղապահների դուրսբերումը պատասխանում են ներկայիս իրողությունների, որոնք ձևավորվել են այն բանից հետո, երբ Հայաստանը ճանաչեց Ադրբեջանի սահմանները 1991 թվականի դրությամբ։ Աշխարհաքաղաքական իրողությունները տարածաշրջանում փոխվել են և խաղապահներին այնտեղ այլևս գործառույթներ չի մնացել, ասել է Պեսկովը։ Ռուսաստանի իշխանությունները ողջունում են Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման գործընթացը սկսելու մասին համաձայնությունը։ Այս մասին Իքսիր միկրոբլոկում գրառում է արել Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը։ Ռուսաստանը ողջունում է սահմանազատման գործընթացի մեկնարկի վերաբերյալ հայ-ադրբեջանական հանձնաժողովի կողմից ձեռք բերված համաձայնությունը։ Ռուսաստանը շահագրգռված է տարածաշրջանում երկարատև խաղաղության ապահովմամբ և վերահաստատում է իր հաստատակամ հանձնառությունը նպաստելու երկու հարևանների միջև խաղաղության և վստահության կառուցման գործընթացին, ասված է հրապարակման մեջ։ Հորդրանի Հաշիմյան թակավորության արտաքին գործերի արտագաղթյալների նախարարություն աջակցությունը հայտնել 4 գյուղերի վերաբերյալ Ադրբեջանի և Հայաստանի պայմանավորվածությանը և երկու երկրների միջև սահմանների սահմանազատման շարունակական ջանքերին։ Այս մասին հայտարել է նախարարության մամուլի քարտուղար Սուֆյան Ալ-Կուդան։ Նրա խոսքով Հորդանան աջակցում է նախաձեռնություններին, որոնք ծառայում են երկու երկրների միջև կայունության և անվտանգության ամրապնդմանը։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի տարակղզում սպասվում է փոփոխական անբավարարություն, հիմնականում առանձնատեղումների եղանակ, սակայն երեկոյան տարակղզու որոշատվածներում հնարավոր է կարճատև անձրև, քամին հյուսիսարևմտյան, օդի ջերմաստիճանը, գիշերը կգազմի 14-18, ցերեկը 23-28 աստիճան տաքություն, Ադրբեջանի որոշ մարզերում կդդվի անձրևոտ եղանակ, տեղ-տեղ անձրևները կլինեն հորտառատ։ Բարձր լեռնային շրջաններում դեղումները կլինեն ձյանտեսկով, օդի ջերմաստիճանը գիշերը կգազմի 13-18, ցերեկը 25-30 աստիճան տաքություն, լեռնային շրջաններում գիշերը 8-13 աստիճան, ցերեկը 13-18 աստիճան տաքություն, Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 15-20, Աղդամում, Ֆիզուլիում 26, Ջաբրայելում, Զանգիլանում, Գուբատլիում 20-22, Լաչինում և Քելբեջարում 12-13 աստիճան տաքություն։ Արյուն 2 ու 7 FM